Բարերեկո հարգելի հեռուստադիտողներ, կրկնվես եմ, բայց այսօրվա իմ հյուրը փոքրինչ տարբերվելու է իմ հիմնական հյուրերից, քանի որ բոլորս գիտենք պատերազմը և մեզ պետք է պատրաստվածություն և ֆիզիկապես և հոգեպես։ Եվ այսօրվա իմ հյուրը Ֆսիլիայի հոգեբանական կենտրոնի հիմնադիր, հոգեբան գիտությունների ազգային ակադեմիայի դասախոս Լիլիթ Խաչատրյանը։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան հյուրս լինելու համար, ես գիտեմ, թե դուք ինչքան զբաղված եք, բայց այնուհանդերձ ունեցել եք ժամանակ և հյուրընկալել եք մեզ։ Շնորհակալ եմ, մեծ սիրով հյուրընկալվել եմ և կարծում եմ մի փոքրիկ կարողանամ օգտակար լինել։ Առաջին հերթին ուզում եմ հարցնել ասոցիացիաները, երբ մարդիկ լսում են պատերազմ բառը, ինչպիսին է լինում, այսինքն խուճապ, տագնապ, անվերակառավարելի ինչ-որ իրավիճակ, և վերջապես ինչպես պետք է հաղթահարվի այդ իրավիճակը հասարակության մոտ։ Պատերազմը ինքն իրենով հոգետրավմա է անձի համար, որովհետև պատերազմը ինքը որպես այդպիսին ինչ է կյանքի վտանգ է, սպառնալիք է, այդ առումով ինքը տրավմատիզացնում է անձին, բայց երբ որ մենք անդրադառնանք այդ տրավմատիզացիայի այլ գործոններին, օրինակ վախին, տակնապին և մեկնաբանենք ինչ է խուճապը, դա ավելի այսպես կարծես տագնապի և վախի բուրըն արձագանքն է, որտեղ որ կարծես անձի գիտակցությունը չափազան շատ է նեղանում, գործողությունները դառնում են անկառավարելի, տրամաբանությունը ընդհանրապես չի աշխատում, անձը չի կարողանում ինքնաբերահսկվել և ինքնակազմակերպվել, և կարող է անձի մոտ շատ այսպես անկառավարելի պորտքումներ, անկառավարելի գործողություններ առաջանան։ Խուճապի կարևորագույն բաղադրիչը, որի մասին ուզում եմ խոսել, դա վարակելիությունն է։ Շատ հանգիստ խուճապը մասսայական, այո, մեկը մյուսով կարող է շատ արագ տարածվել և կործանարար հետևանքներ ունենալ։ Եթե ամբոխի մեջ գոնե անդամներից մեկը սկսում է խուճապի մատնվել և ինֆորմացիան այնպիսին է, որը որ գունագեղ է և իսկապես իր մեջ կրում է կյանքին վտանգ սպառնացող որևէ տեքստ, ենթատեքստ, բոլոր հասարակության անդամները, մասաները, խմբերը կարող են շատ արագ վարակվել խուճապով։ Հետևաբար ստացվում է, որ ինֆորմացիան, այսինքն լրահոսը, մի կողմից օգնում է, մյուս կողմից շատ խիստ վնասում հասարակությանը տվյալ պարագայում։ Գիտեք, այս մեր օրերի մասին եթե խոսենք, կարող եմ ասել ամբողջությամբ վնասում է, որովհետև շատ իրարամերժ է լրահոսը և ինֆորմացիան, և հիմնականում այո, գիտակցված թե չգիտակցված, խուճապային տրամադրությունները հրահրելը բավականին շատ շատացել է, և շատ այսպես մարդկանց եթե նայում ես, ունեմ նույնիսկ այցելուներ, որոնք այս օրերին լքեցին երկիրը, նույն խուճապի ազդեցության տակ, որպեսզի փրկվեն։ Արդյոք դա չափազանցված չէր։ Իհարկե չափազանցված է, և բացի դրանից առհասարակ արդյոք անհրաժեշտ է հայտնվել խուճապի մեջ, մենք եթե իմանանք խուճապը առհասարակ ինչ մեխանիզմով է։ Բայց մյուս կողմից մեղադրելու չի, չէ՞։ Չէ՞ որ լսում են պատերազմ բառը, մարդիկ, ովքեր ունեն սահմանում երեխաներ, բարեկամներ և այլն, ամուսիններ, ակամայից խուճապը անկառավարելիորեն տիրում է մարդկանց և հասարակությանը։ Գիտեք, այդ խուճապային տրամադրությունն էլ ինքը շատ ժամանակային առումով կարող է տևել մի քանի րոպե, կարող է տևել մի քանի ժամ, կարող է տևել օրեր, հասնելով մինչև շաբաթների, բայց դրանից հետո գոնե անձը պետք է կարողանալով հասկանալ ինչ է տեղի ունենում և ոնց պաշտպանվել առհասարակ այդ իրավիճակում։ Չէ՞ որ մենք խուճապի մեջ միշտ չէ և առհասարակ, ընդհանրապես բացակայում է ճիշտ որոշումներ կայացնելը։ Եթե մենք չունեցանք մեր վախի նկատմամբ քննադատական միտք, այսինքն չկարողացանք տարորոշել, որ եթե մենք այս չափ վախենում ենք, ապա սա պրոբլեմային է մեր համար, ապա մեր հոգեկան գործընթացները, գործոնները, հոգեկանը առհասարակ սկսում է ինքնակ հայքայման գնալ և անձը կարող շատ արագ հիվանդանալ։ Այսինքն մենք պետք է ունենանք համապատասխան հոգեբանական և ֆիզիկական ռեսուրսներ, որպեսզի քննադատական մտածողություն ձևակերպենք հենց նույն խուճապի, տագնապի և վախի նկատմամբ և կարողանանք անցնել ռեալ իրական գործողությունների։
Եվ վերջի վերջո, այո, կյանքին ինչքան էլ վտանգ է սպառնում, բայց պետք է նաև պաշտպանվել։ Պետք է նաև մեկ մեր խոճապով չօգնենք թշնամու, որպեսզի ինքը արագ հասնի իր նպատակներին։ Իհարկե, ես ձեզ հետ համաձայն եմ, անշուշտ, բայց ինչպես, ինչ խորհուրդով։ Ես կարծում եմ, որ նման պարագայում հոգեբանների ներգրավվածությունը պետք է լինի շատ ակտիվ։ Այո։ Այո, եւ մամուլով, եւ հանդիպումներով, եւ հասարակական կազմակերպված տարբեր միջոցառումներով, որը կոգնի գոնե ձեր ասած տարբերակով կարողանալ ինքնակազմակերպվել եւ կառավարել հույզերը։ Նախ առաջին բանը, որ մենք պետք է անենք, տեսեք, երբ որ լսում ենք պատերազմ, պատերազմը շատ ընդհանուր հասկացություն է եւ պատերազմ բառի տակ թաքնված է ինչ գործողություններ, սպանություններ, դաժանտեսարաններ, մահեր եւ այլն, չէ, որոնք կառավարել են եւ մենք չգիտենք։ Բայց մենք մեր իրականության մեջ ունենք որոշակի սահմաններ, հա, որոնք որ կարող ենք պահել եւ կենտրոնանալ ներկա իրականության վրա։ Հակառակ դեպքում մենք տրվելով մեր երևակայությանը եւ այդ անսահման անծայրածիր պատերազմական տեսարաններով, երբ որ մենք լսում ենք մեր գլուխը եւ ինֆորմացիա ենք տալիս, ինքներս մեզ հրահանգ ենք տալիս, որ այսպիսի բաներ է տեղի ունենում եւ չգիտենք դրա սկիզբն ու վերջը որտեղ է, մենք ամբողջությամբ կորցնում ենք մեր իրականության զգացումը։ Անմիջականորեն մեզ պատում է, այո, բարձրացված տագնապը, վախը, որը երբեմն սուր տեսարաների եւ ինֆորմացիայի ալիքի ներքո արագ կարող է վերածվել խոճապի։ Նախ մենք պետք է կարողանանք իջեցնել առհասարակ մեր տագնապի ֆոնը։ Ես չեմ ասում նրա մասին, որ մենք չպետք է ընդհանրապես վախ ապրենք։ Նման իրավիճակում վախի ռեակցիան նորմալ է։ Ցանկացած էքստրեմալ ճգնաժամային իրավիճակների նկատմամբ, այո, մենք պետք է ունենանք հակազդման որոշակի դրսևորում եւ ֆիզիոլոգիական առումով եւ հոգեբանական առումով, որտեղ որ վախի գործակիցը, վախի դրսևորումը նորմալ է, հակառակ դեպքում մենք աննորմալ կհամարվենք, եթե նման իրավիճակում մենք ունենանք որոշակի հուզական ռեակցիաներ։ Բայց պետք է կարողանանք դրանք կառավարել, սովորել եւ նվազեցնել սովորել։ Տիկին Խաչատրյան, իսկ ինչ է կարծում, որպեսի դրանք կառավարելի լինեն հետագայում Աստված չանի սպասելիք պատերազմների ժամանակ։ Երեխաների հետ ո՞ր տարիքից պետք է խոսել պատերազմի մասին, ո՞ր տարիքից պետք է պատրաստել, որ կարող են լինել նմանատիպ իրավիճակներ։ Այ ո՞ր տարիքից պետք է ծնողը կամ հոգեբանը կամ ուսուցիչը ոչ տարիքից, որ երեխան գիտակից է եւ արդեն կարողանում է հաղորդակից լինել արտաքին աշխարհին եւ ընկալում է, թե ինչ է տեղի ունենում։ 3 տարեկանից սկսած արդեն կարծես թե երեխաները ավելի շատ են, հա, աշխարհի ինֆորմացիաներ ընկալում եւ կարողանում հասկանալ իրեն շուրջը ինչ է կատարվում։ Մինչեւ 3 տարեկանը ավելի շատ հուզականորեն հաղորդակից են, այսինքն մենք մեր տրամադրությունով ենք երեխան ինչ որ բան փոխանցում կամ հասկացնում։ 3 տարեկանից ավելի երեխան հասկանում է, հա, այդ կապերը իր մոդելն է ձևավորվում։ Եվ ցանկացած նմանատիպ իրավիճակում մենք պետք է բաց եւ անկեղծ քննարկենք երեխաների հետ, որպեսզի երեխաները վստահություն ունենան մեր նկատմամբ, մեծահասակներից եւ իրենց պաշտպանողների նկատմամբ, եւ տանք այն ինֆորմացիան, որ արվում է ամեն ինչ քո մասին հոգտանելու եւ քո կյանքը պահպանելու առումով։ Հակառակ դեպքում ես իմիջայլոց այս թեմայի շուրջ մտածում էի, ինչու 90-ական թվականներին, երբ որ մենք էինք երեխա, այդքան այդ վախը չէինք ապրում, ինչքան հիմա։ Եվ բացատրություններից մեկը իհարկե շատ են բացատրությունները, ինֆորմացիան այստեղ մեծ նշանակություն ունի, բնականաբար որտեղ շատ ենք տեսնում եւ լսում 90-ականներին անհաղորդ ենք եւ չենք հասկանում ինչ է կատարվում։ Մյուս գործոնը նաեւ, որ այո, մենք փոքր էինք եւ մեզ թվում էր, թե մեծերը պաշտպանում են, ձյաձյաները պաշտպանում են, հա, սա շատ կարեւոր հոգեբանական գործոն է երեխայի համար, երբ որ տալիս ես ինֆորմացիա, որ ինքը ապահով է, եւ հասուն եւ ուժեղ զինվորները, մեծահասակները ամեն ինչ անում են, որպեսզի իրավիճակը լինի լավը, լավատեսական մոտեցումներ ենք երեխային։ Ինչու է տարբերվում այժմ, իսկ ինչու այժմյան սերունդը։ Ինչու, չէ, ես ուղղակի ուզեցի ասեմ, որ այն ժամանակ, երբ որ երեխայ էինք մենք, այդ մեծահասակի պաշտպանումը մեզանից փոքրերն են պաշտպանում եւ այդ մայրական զգացումը, հոգացությունը, ապահովությունը, այո, մասնագետ լինելուց բացի նաեւ մարդը եւ հայ մայրը ավելի տրավմատիզացվում է
այս ընթացքում, հա։ Տարբերությունը, թեև ես ասեմ, մեր սերունդը, երբ որ ես աշխատում եմ երեխաների հետ եւ կրտսեր դպրոցականների եւ դեռահասների եւ ավելի փոքր նախադպրոցական տարիքի երեխաների հետ, պատկերացրեք, որ ի տարբերություն մեր սերնդին, այնուամենայնիվ իրենք ավելի հաղորդակից են եւ ավելի մեծ տառապանք, ցավ Պաստորեն խանգարում է այնուհանդերձ, որովհետև նորից եմ ուզում նշել, գործոններից մեկը ինֆորմացիայի բաց լինելն է։ Երեխան մտնում է հեռախոսի մեջ եւ հասանելի է ցանկացած տեսանյութ, այո, TikTok-ով, Instagram-ով իրենք տեսնում են եւ նույն ցավը, տառապանքը եւ կորուստը եւ վիշտը եւ վախի ապրումը, հա, իրենց համար շատ այսպես տրավմատիզացնում է եսը եւ այստեղ իսկապես շատ կարեւոր է մեծահասակների, ծնողների, ուսուցիչների դերը նախ սովորացնելու համար, որ ինչպես օգտվեն ինտերնետային համակարգից եւ առհասարակ, եթե երեխան ունի արդեն վախեր եւ անհանգստություններ, ինչպես օգնել երեխային, ինչպես կանոնել կողքը երեխայի եւ ինչպես աջակից լինել, որպեսզի ինքը ապահով միջավայրում խոսի։ Հետևաբար ես կկրկնեմ թերևս, որ հոգեբանների աշխատանքը տվյալ պարագայում եւ առհասարակ պատերազմող երկրներում շատ մեծ պիտի լինի եւ դպրոցներում եւ մանկապարտեզներում, սկսած մանկապարտեզներից, որովհետեւ ինչպես դուք խոսքի մեջ նշեցիք, 3 տարեկանից արդեն կարելի է երեխային ներկայացնել, որ կա իրավիճակ, որը կարող է լինել եւ պատերազմական։ Ես նաեւ գիտեմ, որ դուք շատ աշխատել եք վիրավոր տղաների, նրանց ընտանիքների հետ։ Այդ ցանկանային մի քիչ խոսել նրանց հոգեվիճակի մասին եւ ինչպես են հաղթահարում, ինչպես են կարողանում անցնել այդ շրջանը, որովհետեւ կա մի խոսք ասվում է, որ պատերազմից եկողը չի գալիս պատերազմից, այսինքն նա միշտ մնում է այդ հոգեվիճակում։ Պատերազմող եսը, խաղաղ եսից տարբերվում է շատ։ Այնտեղ եսը հայտնվում է մի վիճակում, կամ ես պետք է սպանեմ, կամ ինձ պետք է սպանեն։ Սա խաղաղ եսի կոնցեպտուալ բաղադրա մասերը կրողը չէ, հա, եւ անմիջապես առնչություն է ունենում մահվան սարսափի եւ մահվան վտանգի հետ։ Իհարկե այստեղ շատ հոգեբանական ռեսուրսներ են փոխում իրենց առօրյա սովորական խաղաղ պայմանների գործընթացները, գործունեությունը, բայց լինում են դեպքեր, երբ որ այդ ստրեսի հակազդման հարմարվողական սինդրոմը չի աշխատում եւ անձը շատ է տրավմատիզացվում, եւ տրավմատիզացվելուց հետո կարող է լինել, օրինակ, հենց այդ օրերին, կարող է լինել մի քանի ամիս անց, կարող է լինել նույնիսկ տարիներ անց, այդ պոստտրավմատիկ ստրեսային խանգարումները, այսինքն չհաղթահարված ստրեսը, որը վերածվել տրավմատիկ ստրեսի, իր քայքայի ազդեցություն ունենում է հոգեկանում եւ սոմատիկ առումով անձը կարող է տարբեր սոմատիկ հիվանդություններ ունենալ կամ չունենալ, ուղղակի զգացումն է այդպիսին, որ ես վատ եմ, որ ես ինչ որ տեղս ցավում եմ, գլխաց հավանքնություն, գերգրգրվածություն։ Իդեպ դա շատ տարածված է այժմ։ Վախի եւ տագնապի մշտական ուղեկցող զգացում, անքնություն, քնի մեջ կրկնվող երազներ, նույնիսկ արթուն վիճակում կրկնվող տեսարաններ, հոտեր, իրավիճակներ, որոնք որ կարող են հիշեցնել անձին նույն պատերազմական գործողությունը, մեկուսանում են կամ դառնում են ավելի բարոյական արժեքների նման, կոպիտ նկատմամբ, կոպիտ եւ ագրեսիվ։ Անձը դառնում է երբեմն երեխայի նման անկարող, լացկան եւ իրենք ունեն անընդհատ օգնության եւ ուշադրության ցանկություն շրջապատի կողմից, այսինքն սրանք հոգետրավմայի չհաղթահարված վիճակի դրսևորումներն են, որոնց հետ հոգեբանները պարտադիր պետք է աշխատեն եւ աշխատում են։ Թեև ասեմ, այս օրերին ավելի շատ առաջին հոգեբանական օգնություն ենք ցուցաբերում կամ փորձում ենք ցուցաբերել դեռևս ոչ որ, այո, այո, ինչու, որովհետև առաջին հոգեբանական օգնությունը տարբերվում է այդ թերապևտիկ խորքային աշխատանքից։ Հոգեբանական առաջին օգնության ընթացքում կարծես այդ բարձրացված խուճապը, տագնապը, հա, ինքնակազմակերպման, հոգեբանական ռեսուրսների մոբիլիզացիայի եւ գործելու կարողությունների ակտիվացման ուղղությամբ է
աշխատանք իրականացվում, օրինակ մեկը կորցնում է իր հարազատին, կորցնում է տեղանքը, կորցնում է իր տունը, այս դեպքերում հոգեբանի կամ, չգիտեմ, նույն մավան լուրը հայտնելու համար հարազատին անպայման հոգեբաններ են պետք, իսկ մեր երկրում դա չի արվում, մենք չունենք այդ ինստիտուտը, այո, ինստիտուտը եւ որը որ շատ ցավալի է նույն դիակների որոնողական աշխատանքը եւ ճանաչելիությունը, այստեղ ես պետք է լիներ հոգեբանի ուղեկցությամբ միանշանակ, որը որ շատ ցավալի է, սայլ ուրիշ հոգետравմա է, բացի նրանից, որ անձնի կորուստ հանդիպելով անդադ այդ տեսարաներին, բնականաբար հետոն այդ մարդը ոնց է ապրելու։ Այո, այս իրավիճակների համար իհարկե հարկավոր են հոգեբաներ, որպեսզի լինեն անձանց կողքին եւ ամեն մեկին յուրովի եւ ըստ պատմության ճիշտ հոգեբանական օգնություն ցուցաբերվի։ Եվ վերջի վերջո պատերազմը այն բանն է, որ ոմանց մոտ կարող է առաջացնել շոկ, կարող է առաջացնել ստուպոր, կարող է առաջացնել գեր, դրդվածություն, անձը գնում գալիս է, գոռում է, ճչում է, ինչ որ բաներ է անում, սրանք հանգստացնելու համար եւ մոբիլիզացնելու համար ներքին հոգեբանական եւ ֆիզիկական ուժերը մարդիկ են պետք, օգնողներ են պետք, այսինքն պետք է եւ զինվորը եւ սովորական քաղաքացին, որը որ ավելի մոտ է կանգնած սահմանին, զգա, որ իրեն տրվում է համապատասխան օգնություն եւ կան մարդիկ, ովքեր իր մասին հոգ են տանում։ Սա շատ կարեւոր գործառույթ է, որը որ պետք է իրականացվի։ Անշուշտ իհարկե, Տիկին Խաչատրյան, տեսեք, այն նույն հոգեբանական վիճակում այժմ գտնվում են երիտասարդ մայրեր, ովքեր ունեն տղազավակ։ Եվ իրենց հոգեվիճակը նկարագրելն ինձ թվում է ձեզ հարկավոր չէ, դուք ինքներդ եք աշխատում նրանց հետ։ Ինչ որտեղ հասկանալի է տվյալ ծնողներին, երեխայի կյանքի հարց է եւ այլն, բայց մյուս կողմից, որպես հոգեբան, ինչ խորհուրդ կտաք, որպեսզի մի քիչ հանդարտվեն, մի քիչ հանգստանան, մի քիչ այդ խուճապային վիճակից դուրս գան։ Գիտեք, մի քիչ փոքրիկ ուզում եմ հանգստացնելու համար խոսել զինվորի հոգեբանության մասին, այն զինվորի, ով գտնվում է այնտեղ եւ այն ծնողի կամ մեր դիտիշքում գտնվող մարդկանց մասին, որտեղ որ երբ որ մարդը գտնվում է այդ ստրեսոգեն անմիջապես կենտրոնում, նույն զինվորը որ գտնվում է, այնտեղ իր մոտ ֆիզիոլոգիական փոփոխությունը, ստրեսի նկատմամբ հակազդումը իրեն դրթում է, հա, պաշտպանելու ինքնապաշտպանական բնազդի հիման վրա, ինքը կարողանում է անել այն գործողությունները եւ հերոսանալը, հա, որ մարդիկ այդքան սպանում են, այդքան կարողանում են հաղթանակ տանել։ Սա ի՞նչ է, սա այդ ֆիզիոլոգիական եւ հոգեբանական մոբիլիզացված ինքնաբավություն, այո, այո, մոբիլիզացիայի արդյունք է, որ մարդը կարողանում է արագ ճկվել եւ արագ գործողություններ անել այդ իրավիճակում։ Այսինքն նա այնտեղ գործող անձ է որպես եւ այնտեղ կա խմբային նպատակ, իրենք իրար օգնում են, չէ՞, հանուն նպատակ են իրենք կռվում։ Իրենց հոգեկան վիճակը այն չէ, ինչ որ մենք այստեղ մստած կարող ենք պատկերացնել, որովհետև ցանկացած ստրեսի ժամանակ, երբ որ մարդը որոշակի գործունեություն է անում, արդեն ստրեսի աստիճանը նվազեցվում է եւ դա պոզիտիվ ձևով այդ արտադրված հորմոնները, ֆիզիոլոգիական այդ փոփոխությունները եւ հոգեբանական ռեսուրսները ուղղվում են ակտիվ գործունեություն եւ ըստ էության իրենք նույն վիճակում չեն, ինչ որ մենք այստեղ կարող ենք նստած պատկերացնել։ Եվ հիմնական խորհուրդը սայն է, որ այդ երևակայության մեջ, երբ որ հայտնվում են մայրերը, տեսարաներ են սկսում տեսնել ու իրենք իրենց տղաների փոխարեն լարվում են ու ծկվում են, պետք է այդ երևակայական ապրումների աստիճանը նվազեցնել եւ չգնալ այնտեղ մտքով, որտեղ որ պետք չի գնալ, որովհետեւ երբ որ պատկերացնեմ, пассив են իրենք, ոչինչ չեն կարող անմանել եւ շատ վատ վիճակի մեջ են։ Ավելի վատ։ Այնտեղ տղաները իրենք պայքարում են, իրենք այդ իրենց ուժերը ունեն եւ գիտեն ինչ են անում այդ պահին։ Եվ բացի դրանից առօրյա գործունեությունը չպետք է դադարացնեն, որովհետեւ դա մի բան է, որ առօրյա, տեսեք, տրավմատիզացիաների ժամանակ առհասարակ քաոս է տեղի ունենում եւ առօրյայում եւ կարգոկանոնի մեջ եւ ռեժիմում օրվա, որը եթե մենք թողնում ենք, ավելի է բարձրանում այդ բացասական նեգատիվ զգացումը։ Խորհուրդը անընդհատ լինել զբաղված, կարգոկանոնի մեջ, առօրյա գործերով զբաղվել ֆիզիկական մարմնամարզությամբ, որովհետեւ սա էլ է շատ լավ լիսքաթափում առհասարակ եւ մկանային լարվածությունն է թույլատրում եւ ակտիվացնում է ներքին ուժը եւ էներգիան։
եւ ինչու ոչ հանդիպումներ հարազատների հետ, այո, եւ առհասարակ այն ռելաքսացիոն վարժությունները, որոնք որ լիցքաթափում են առհասարակ տագնապը, եւ դրանցից դրանք բազմաթիվ են, ես կուզեմ նշել մի տեխնիկա, որը որ գիտակցվածությունն է, եւ ներկայի վրա կենտրոնացվածությունը, դա շատ կարեւոր է, որտեղ մենք միշտ այս իրավիճակներում մտովի գնում ենք ապագայի անորոշություն։ Ապագայի անորոշությունն է մեզ հանում հավասարակշռությունից, ապագայի նկատմամբ տագնապի մտքերն է մեզ հանում այդ հավասարակշռությունից։ Երբ որ մենք մի պա կենտրոնանում ենք ներկայի վրա եւ փորձում ենք հասկանալ ինչ կա մեր շուրջ, հա, այո, աչքերը փակում ենք, օրինակ մի 2-3 րոպե փորձում ենք հասկանալ մեր շուրջ ինչ պատկերներ տեսանք, այդ պատկերները ինչ գույն ունեն, ինչ ձև ունեն, ինչ երկրաչափական պատկերի են նման, ինչ ֆակտուրայից են կազմված, եւ մի 3 րոպե օրինակ կենտրոնանում ենք ինչ ձայներ ենք մենք հիմա լսում, այսինքն գիտակցությունը գալիս է դեպի ներկա իրականություն, մենք ներկա զգացողությունների վրա ենք կենտրոնանում եւ մտքերը մաքրվում են և տեղի ունենում ներքին լիցքաթափում։ Շարունակում ենք, օրինակ, ինչ հոտ ենք մենք զգում, բոլոր զգայրաները սկսում ենք աշխատացնել։ Ինչ համենք զգում բերանում։ Մեր մարմինը, այո, որպեսզի թույլատնենք ստրեսը, ավելի հանգստանում ենք։ Շատ կարևոր են նաև շնչառական վարժությունները։ Օրինակ, տարբեր դիրքերով կարող ենք անել եւ տարբեր կերպ կարող ենք անել։ Ամենատարածվածը որովայնային շնչառությունն է։ Կարող ենք ուղղակի ձեռքերը դնել որովայնի վրա, մի 5 րոպե աչքերը փակ, խորը արտաշնչել եւ երկար ներշնչել, այդ ժամանակ ուշադրություն դարձնելով, թե ինչքան հանգիստ թթվածին է գնում եւ ինչքան հանգիստ դուրս է գալիս։ Կամ կենտրոնանալ, թե ինչպես է մեր ձեռքերը այդ ընթացքում շնչառության ժամանակ բարձանում եւ իջնում։ Սրանք բոլորը վարժանքներ են, որոնք որ թույլատրում են առհասարակ այդ մկանային լարվածությունը եւ բերում են մարմինը եւ հոգեկանը ավելի ներքին հավասարակշռվում։ Շնորհակալ եմ Տիկին Խաչատրյան, որ ժամանակ գտաք եւ այս կարևորագույն խորհուրդները եւ այս կարևորագույն ինֆորմացիան տրամադրեցիք մեր հեռուստադիտողներին։ Մի բան եմ ուզում ավելացնել, այս իրավիճակում ամենակարևոր բանը, որ պետք է անենք, ընդունելն է իրականությունը, մենք բոլորս դեռևս չենք ընդունում։ Ամենակարևորը ընդունելն է, այո, որ լարված է եւ մենք չգիտենք ինչ է սպասվում մեզ, եւ ամենակարևորը ընդունել, որ մենք պետք է պատրաստ լինենք ցանկացած պահի։ Տեսեք, նույն տագնապի ազդանշանների մասին ինֆորմացիա սկսեց հաղորդվել կամ ապաստարանների մարդկանց մոտ տագնապը սկսեց բարձրանալ։ Այո, բայց մենք պետք է հասկանանք, որ մենք պատերազմող տարածաշրջանում ենք եւ պետք է արդեն սովորացած լինենք ինքներս մեզ այդ գործողություններին, այնպես ինչպես փողոց նանցնելուց օրինակ զգուշանում ենք կարմիր նշանի ազդանշանից։ Երբ որ մենք զինված ենք լինում եւ պատրաստված ենք լինում, բայց գիտեք տարբերությունը ինչու՞ն է, Տիկին Խաչատրյան, երբ որ դա ասում են պատերազմի ընթացքում տագնապը բարձրանում է, բայց եթե դա ասեն ամեն օր դպրոցներում եւ այլն, մարդիկ սովորեն ձեր ասած պիտի պատրաստվեն, այո, պիտի պատրաստված լինեին եւ պետք է գոնե այսօրվանից սկսած մենք արդեն պատրաստվենք, որ մենք միշտ պատրաստ լինենք, եւ առհասարակ ինչքանով որ մենք ինֆորմացված ենք եւ պատրաստված ենք լինում, այդքանով մեր ստրեսը բնականաբար նվազագույնին է հասցվում, եւ այո, նորից կրկնեցի, նորմալ է այս իրավիճակում, որ մենք պետք է ունենանք որոշակի անհանգստություններ, բայց չենք հայտնվել էլ այդ անորոշ եւ անճար վիճակում, անզորության եւ անօգնականության վիճակից գոնե դուրս կարողանանք գալ, եւ կոնկրետ մենք ռազմավարության պլան կարող ենք մշակել ամեն մեկս գոնե մեր համար։ Հուսանք, որովհետեւ այստեղ նաեւ ձեր աշխատանքը պիտի շատ ցայտուն լինի, հոգեբանների ամբողջապես հասարակության հետ, մամուլի հետ, որպեսզի մարդիկ լսեն, հասկանան եւ որոշ չափով նաեւ ձեր ասած վարժանքները տիրապետեն։ Այո։ Այո, եւ դրա համար պետք է խմբեր կազմվեն, եւ մասաների հետ աշխատանք պետք է տարվի, եւ առանձին խմբերի հետ պետք է աշխատանք տարվի։ Ինչու՞ չի արվում։ Եվ ինչու՞ն է խնդիրը։ Չեմ կարող ասել, առաջին պատերազմի ժամանակ խմբերը կազմվեցին, բոլոր հոգեբանական կենտրոնները իրենց աջակցությունը ցուցաբերեցին, հետո դա պետական ծրագրի վերածվեց, հիմա դեռևս մասշտաբները շատ մեծ չէ, այդ քննարկումը արվել է,
եւ պաշտպանության նախարարության ուժերը դեռևս բավարարում են։ Բայց մասշտաբային չէ։ Չեմ կարող ասել, այդքան ինֆորմացիայի չեմ տիրապետում, բայց սա առհասարակ ես կարծում եմ մեր երկրի համար հոգեբանական իմունիտետ բարձրացնելու ուղղությամբ տարվող աշխատանքները, հատկապես պատերազմական իրավիճակների նկատմամբ, պետք է ամենօրյա գործընթաց դառնան։ Ես բազմիցս անգամ ասել եմ, շատ կարևոր է նույն դպրոցական համակարգում քիմիայից, որ սովորում են երեխաները կամ այլ առարկաներից բարդացված, այդպես էլ չեն հասկանում, չեն տեսնում այդ ռեակցիան ոնց տեղ ունեցավ եւ ոնց ավարտվեց, ուղղակի անգիր են անում այդ առարկան։ Այդպիսի առարկաներից ավելի կարևոր պետք է դառնա ֆիզիկական պատրաստվածության, ֆիզկուլտուրա աստվածը, այդ առարկան եւ ռազմագիտության առարկան, եւ նույնիսկ բու ընդունվելուց եւ ավարտական քննություն հանձնելուց դպրոցում պետք է այս առարկաներով որոշվի աշակերտը կամ ուսանողը, որտեղ մենք գտնվում ենք այդ երկրում, եւ մենք այլևս պետք է բոլորս դառնանք զինվորներ եւ մարտիկներ, եւ տղաները եւ աղջիկները։ Միանշանակ իսկ ունեմ ձեր կարծիքը։ Ես մեկ անգամ շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Հուսանք պատրաստվածությունը կլինի, պատերազմը կավարտվի։ Այսօրվա համար այսքանը, ինձ հետ Լիլիթ Խաչատրյանն էր, կհանդիպենք առայժմ։